Հայաստանյան կախության 20-րդ տարելիցին նվիրված տոնակատարություններ տեղի ունեցան նաև Տավուշի մարզկենտրոնում։ Տավուշի մարզկենտրոնի Իջևան քաղաքը անկախության տոնը դիմավորում է նոր լուսային հագեցած հանդերձանքով։ Հանրապետության դրոշներով են զարդարված քաղաքի բոլոր փողոցները։ Տոնական միջոցառումը Իջևան քաղաքում սկսվեց զոհված ազատամարտի հուշակոթողին ծաղկեպսակներ դնելով։ Երթին մասնակցում էին ազգային ժողովի պատգամավորներ, զինվորականներ և Տավուշի ողջ բնակչությունը։ Շնորհավորում եմ բոլորիս անկախության տոնի կապակցությամբ, մաղթում եմ առողջություն, հաջողություններ, համոզված եմ, որ այս 20 տարիների ընթացքում կրած մեծ դժվարությունների գնով ձեռք բերած իրոք անկախ պետականությունը կայացած հզոր բանակը և բոլոր պետական կառույցները կկարողանան առաջիկա տարիներին էլ ավելի մեծ հաջողությունների հասնել։ Այնուհետև Իջևան քաղաքի շատրվաների հրապարակում տեղի ունեցավ տոնական շքերթ։ Իջևանի գնդի զինվորները իրենց մասնագիտական հնարքները ի ցույց դրեցին։ Հպարտանում եմ, որ այսօր մեր Հայաստան աշխարհը 20 տարեկան է։ Դա մեր պապերի, դա մեր եղբայրների երազանքն է եղել, որը որ իրականացել է այսօր, եւ ունենք այսօր հզոր բանակ, հզոր պետություն։ Շնորհիվ մեր երկրի նախագահի, մեր պաշտպանության նախարարի, այսօր կազմակերպվեց մեծ շքերթ Հայաստանի Հանրապետությունում։ Առիթից օգտվելով ես իջևանցիների անունից ուզում եմ շնորհավորել անկախության 20-ամյակի կապակցությամբ։ Այսօր մեր քաղաքում տոնական տրամադրություն է ստեղծվել և այս տոնը մեր ամենանվիրական ու բաղձալի տոներից մեկն է, որովհետև Իջևանը լինելով սահմանամերձ տարածաշրջան բավականին ջանքեր և մեր ազատամարտիկների արյունն է թափվել, որի շնորհիվ մենք կարողացել ենք նաև կերտել այդ անկախությունը։ Շնորհավոր տոնը Հայաստան։ Անկախության տոնին նվիրված տոնական միջոցառումը Իջևան քաղաքում շարունակվեց Իջևանի մշակույթի տանը, Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանի հրամանագրով, մարզի մի շարք մտավորականներին մեդալների ու պատվոգրերի հանձնումով։ Ինձ թվում է, ես այսօր երկրորդ կյանքն եմ ստացել։ Երկրորդ կյանքն եմ ստացել և պատահական չի, որ հուզված եմ և ուրախ եմ, որ ապրում եմ ազատ, անկախ Հայաստանում, որ իմ երեխաներս, իմ թոռնիկներս պետք է ապրեն արդեն հզոր Հայաստանում։ Նաիրա Խաչիկյան, Վահե Ճաղարյան, Իջևան հեռուստաընկերությունից ժամը լրատվականին։